Modus Vivendi՝ արտակին քաղաքականություն։ Արապապյանին հերինական հաղորդումը։ Մարիոր Ձա Ռադիո ընդունի CFM 106-ի եւ կես հաճախության վրա լրատվական ռադիոյի եթերում իր աշխատանքն է սկսում Modus Vivendi հաղորդաշարը։ Տեղავարում աշխատում են Հայկու Մինասյանը եւ հաղորդաշարի հեղինակ Modus Vivendi կենտրոնի տնօրեն Արապապյանը։ Մարիոր bmatrix of this. Այդ գալի ու գնդիրներ այսօր մեր վերջին թողարկումն է այս տարվա պարոն Պապյանը Հայաստանից մեկնելու է եւ թողարկման այս հատվածում կամփոփենք տարին եւ կանխատեսումներ կանենք հաջորդ տարվա համար։ Մեկնելու եմ Հայաստանից մոտ 1 ամսով վերադառնալու եմ եւ կշարունակենք։ Հանկարծապահորություն չստեղծի բոլորը։ Չէ, ես էստեղ եմ, գնալու տեղ չունեմ եւ միասին պիտի դեպի լավը փոխենք մեր երկիրը։ Հիմա լավը փոխելու համար ցանկացած երկիր պիտի փորձենք հասկանալ, թե ինչա տեղ ունենում մեր երկրում եւ ինչա տեղ ունենում մեր շրջապատում։ Ընթերապես ուսումնասիրում են պատմությունը, միջազգային հարաբերությունները, որպիսի կարողանան ճիշտ նախանշան եւ կանխատեսեն ապագան։ 2014 թվականին, ինչպես ես եւ ոմանք եւս կանխատեսել էին ցաներտարը ել մեզ համար եւ եղավ ստեյցիան վճրաբեկ տարի։ Ես կարծում եմ, որ կարևորագույն իրադարձությունը՝ դա Հայաստանի եւ Ռուսիական տնտեսական միության ամենայն հավանականությամբ անթամակցությունն է։ Ասում եմ ամենայն հավանականությամբ, որ թեև մեշտապես հնչում են ծայրներ, որ հունվարի 1-ից Հայաստանը կանթամակցի, բայց գիտենք անթամակցելու համար անհրաժեշտ է, որ անդամ բոլոր երեք երկրների խորհրդարանները վավերացնեն համապատասխան պայմանագիրը, առ այսօր մենք գիտենք, որ դարելա Ռուսաստանը եւ Հայաստանը, անբժոր դել Բելարուսի եւ Ղազախստանը պիտի դա անեն։ Տեսնենք, ինչեվ տարեվեցի իհարկե ժամանակ դեռ կա, բայց կարծեք թե հլուրեր չկան այդ վավերացման։ Վերաբերան ու հանդերձ վավերացումն է պետք։ Դա կարևորագույն իրադարձությունն է, կանխատեսումները, անթamaksության տարբեր են, կա լավատեսական կանխատեսում, որ այն կօգնի Հայաստանի նոր շուկաներ նվաճելու, տա ոստված ես Այդ լավագույն տեսական կանխատեսումները չունեմ։ Հիմա չենք խորան ավելի մանրամասների մեջ, որովհետև դրա մասին խոսել ենք։ Փորձենք ընդհանրապես հասկանալ, թե ինչ է մեզ սպասվում 2015-ին։ Ես կարծում եմ 2015-ին կշարունակվեն եւ կխորանան բոլոր այն միտումները, որոնց կսկզնավորվել էին կամ այս տարի, կամ ինչ-որս նախորդ տարի։ Այս տար évա միջազգային կարևորագույն իրադարձություններս կարծում եմ դա ռուսաստան ուկրաինա հարաբերությունների սրումներ, ուզեք ու չեք պատերազմ, ռազմական բախում դա, որովհետև սա միայն piece հակամարտություն է, որը իրենով պայմանավորվեց համաշխարային, կարելի ասել նոր սառը պատերազմի սկզբնավորումը, ցավոք սրտի, որովհետև հայաստանի համար այդ մանևրի դաշտը դրանովի սփոկրացավ, որտեղ հայաստանը դնելով հստակpro ռուսական երկիր ռուսաստան արևմուտք հակասությունների սրման પરાգամ ինքը հայտնվում է ասենք բարիկադներից ռուսաստանի կողմը եւ իր վրա ընթանում նաեւ ռուսաստանի դեմ ուղված հարվածների մի մասը եւ հաշվառնելով մեր տնտեսցյան փոխրությունը վստահաբար շատ ավելի խոցելի է ես կարծում եմ որ այս հակամարտությունը ասենք անուկրաինա ռուսաստան նով դրսեւորվող բայց այցան մեջ արևմուտք ռուսաստան շարնակվի եւ կխորանա Արևմուտքի իմ տպավորությամ բավականին լուրջ է տրամադրված Ռուսաստանի նկատմամբ, վերջնականապես Ռուսաստանին իրենց բարերով ասած չեզոքացնելու, ռուսական բարերով ասած ցանկի বেরելու եւ այլն, որովհետեւ արևմուտքի համար ներկայումս Ռուսաստանը թիվ 1 հակառակորդն ու թշնամինն է։ Այսօրվա դրությամբ նավթի գինը 70-ից ցածր է եւ արդեն տարբեր բորսաներում ֆյուչերսները Ավտի վաճառվում են 30-ից 40, 40 դոլարի շրջակայքում, որը շատ-շատ ծածր է, շատ է Ռուսաստանի համար։ Եթե այս գինը այսպես շարունակվի, նա Ռուսաստանի տնտեսությունը կունենա լրջագույն խնդիրներ, դժվարություններ։ Մյուս կողմից արևմուտքը եւ մասնավորապես միացյալ նահանգները շարունակում են իր բաջերենց աջամիջոցները եւ դա խորացնում է անլայն, որը մա մարդկանց շրջանակը, բաժան միջոցների կիրառումը եւ այլն։ Ռուսաստանի դեմ ձեռնարկող քայլերից մեկը դա Իրանի նկատմամբ արևմուտքի քաղաքականության որոշակի փոփոխությունն է։ Իրանի նկատմամբ կա որոշակի մեղմացում, թեև վերջնական համաձայնության չեք ան Վիենայում տեղцо բանակցություններում, միջցալնանքները կամ մեծ հنگյակը այդ դեպքում հինգ կմարացում եք այդ ֆորմատի բանակցություններում, բայց կարծում եմ սա կշառնակվի, ասենք անգնում է արևմուտք իրան մերձեցում։ Դրան հակառակ Ռուսաստանը սկսել է զೇವավորել մեկ այլ առանցք, դա Ռուսաստան-Թուրքիա առանցքն է։ Եվ Պուտինի այցելությունը պաշտոնական այցելությունը Թուրքիա դեկտեմբերի 2-ին եւ 3-ին եւ կարեւորագույն տնտեսական համաձայնագրերի ստորագրություն դրա դրսևորումներից մեկն է։ Եթե Ռուսաստանն ու Թուրքիան շարունակեն հարաբերությունները խորացնել, իսկ որըս կարծում եմ նրանք շարունակեն, մեզ համար դա լավ չի լինի։ Կա պատմական փորձ, երբ Ռուսաստանն ու Թուրքիան հարաբերությունները սերտացնում են, դա արվում է Իհաշի Ֆայհաստանի, բայց Ռուսաստանը միթե ստիպված չգնաց Թուրքիայի հետ հարաբերությունները սերտացնելու, որտեվ նույն գազամուղը, հա, Բուլղարիան չթողեց, թե վեց գումար է լառաջարկվում տարեկան 400 միլիոն դոլար, եւ այսինքն նստի արդյոք հարկադրված չէ Ռուսաստանը։ Դրանք կանրադառնք հիմա հարկադրված է, թե արկադրված չէ, դա արդեն ուրիշ հարցավ, մենք փաստերն ենք վերցնում, այն առումով որ մենք կտուժենք։ Հիմա կարելի է Ռուսաստանից քալերը արդարացնել դրանից մեզ համար եթե մեր շահերը ռուսաստան ու զոհաբերի մեզ համար مخիտարություն չի։ Հիմա ինչ վերաբերում է հարկադրվածի, գիտե՞ք ամեն ինչ հարաբերական է։ Օրինակ ինձ համար անհասկանալի է, այդ ո՞նց եղավ ռուսաստանը 5 միլիարդ դոլարի ծախս կատարեց այդ հարավային հոսք նաֆտամուղի կառուցման վրա, որի ասենք երթումտի ցնել բուլղարիայով առանց բուլղարիայի հետ վերջնական համաձայնություն գալու գիչ անդրամաբանականան նման այսինքն բաները որովհետեւ որևէ որև մեկը օրնակ անգամ սովորական կենցաղում չի սկսի մեծ շինարարություն առանց համապատասխան բոլոր թղթերն ու թույլտվություններն ունենալու որովհետեւ բա որ չստացվի հիմա նույնը ստացվեց բուլղարիայի պարագային այդ 5 միլիարդ դոլարը ասենք ամբողջովին ջուր եթափվեց բայց վետի ռուսաստանը փորցի այդ գազամուղը երթուղին փոխել այնուհանդերց հիմա Փաճառները մի կողմ, ես համար դա բոլորովին լավ չէ, որովհետև Թուրքիայի դերը Ռուսաստանի համար քիչ կարևորվում է։ Բնականաբար մենք էլ գիտենք, որ Թուրքիան პარբերաբար ուզում է օգտագործել իր դերը Չարաշաումա հաջախ։ Ոչ միայն հայ-թուրքական հարաբերություններում, այլ նաև Ադրբեջանի եւ հետ կապված խնդիրներում։ Այս հարցում կարծում եմ Թուրքիա ակտիվությունը ապատահական չէ օրնակ աոտոմակայանի մասին, ասենք Թուրքիայում կառուցվելից աոտոմակայանի մասին, բանակցությունների մասին լուրը դեռևս 2010 թվականից կա, այսինքն առնվազն այդ ժամանակ բանակցություններ է սկսել էին, բայց Թուրքիան որևէ երբ չէր համաձայնվում։ Ես կարծում եմ պատահական չէր, այսինքն 14 թվականի վերջին համաձայնել է, որովհետև ես միջոցով Թուրքիան լրացուցիչ լիցաք ծերք գերեց Ռուսաստանի վրա եւ ձեր� կփորձի դա օկտագործել 15 թվականի, այսինքն ցեղասպանության հարյուրամյակը Ռուսաստանի միջոցով հնարավորինս չեզոքացնելու։ Այսինքն ինքը չի կարող Թուրքիան ուղարկի ազդել մեզ վրա, բայց ակֆորցիանը ռուսների միջոցով։ Մի բան, որ այսինքն հաջողությամբ կարողացել է Թուրքիան անել 1220-ականներից սկսած ըստ էության միթե պարոն պապյան այսօր բա հայաստանը որևէ վտանգ ներկայացնում է 튀րքիայի ներ համար չէ որ մենք էլ հաջող հաղորդումների ընդհացքում խոսում ենք որ հարյուրամյակին պատրաստ չենք որ ճունենք իրավական փաթեթ որ մտանք մաքսային միություն արևմուտքայևս արհասարակ շահագրգռված չի լինի հայկական հարցի լուծման եւ այլն են, եւ այլն այսինքն այդ ի՞նչն է 2015-ին սարսափեցնում 튀րքիային Yes, <us> մոտվացներից <մեր ես անգրից us> <դինք բորդ> <us> մեկում մի համեմատություն է արել, ասել էի, որ Թուրքիան դամի մեծ նավ է, որը ուզում է արագություն հավաքել եւ դուրս գալ մեծ ծովագնացություն, բայց հայկական հարցը այն փոքր խոտնա, որը խանգարում է Թուրք, այդ մեծ նավի նավարկությանը, այսինքն անթատ խոչնդոտում է։ Բայց ինչու է խոչնդոտում։ Ուրեմն, խոչնդոտում է այն առումով որ դա եապես ազդում է Թուրքիայի միջազգային իմիջի վրա եւ Թուրքիան շատ զգայուն է նման հարցերում սա ազդում է մյուսը նաեւ որ մեծ տերությունները parb beraber օգտագործում են հայկական հարցը իսց սեղասպանցյան հարցը մասնավորապես որպես լծակ Թուրքիան ճնշելու եւ իրենց ուզած հասնելու։ Հիմա մենք որ ասում ենք մենք պատրաստ չենք, մենք մեր տեսանկունից ենք նայում, ասենք որտեւ մեր տեսանկնով մենք գտնում ենք պատրաստին էլ դա նշանակում է իضافական այնպիսի փաթեթ ունենալ, որ ասենք տարածքային հարցը լուծվի։ Թուրքիան այդպես չի մտածում, Թուրքիա համալ անգամ, այսպես ասած, լուրջ մեгаդրանք ցեղասպանություն իրականացման մեջ արդեն իրենք համարում են իրենց համար կորուստ։ Հիմա ռուս-թուրքական մերձեցումը այկ, արևմուտքին ստիպելու է երկու ուղղությամբ գործունեություն կատարել կամ էլ դրանից մեկը ընտրել։ Մեկը նայա, որ Արևմուտքը կփորձի սիրաշահել Թուրքիան։ Դա այն քաղաքականությունն որ որ է, որը 20-ական թվականներին Արևմուտքը ցերտեց Թուրքիայի նկատմամբ, Թուրքիան Ռուսաստանից փոկելու համար, ցտես սիրաշահել, բացի դել ռուսական բոլշևիկյան ազդեցության դեմ պատվար ձևահորեց։ Մյուս տարբերակն այն է, որ Արևմուտքը փորձի Թուրքիա և Ռուսաստանի միջև խոչընդոտներ ստեղծի, անգամ ֆիզիկական պատվարներ ստեղծի։ Այդ պարագային պիտի արևմուտքը փորձի հրախուսել, կրդական հարցը հրարել կրդական հարցը եւ նաեւ հարաբերություններ խորացնել Վրաստան, Հայաստան, Իրան այդ առանցքով, այսինքն Թուրքիան կտրելու համար Ռուսաստանից։ Արևմուտքը որ ուղությամբ կգնա այսօր դժվար է կանխատեսել։ Արևմուտքում հաշկայական թվով մարդիկ կան, որոնք հակված կլեն հաստատ սիրաշահելու օկտին որովհետեւ եւ եվ Եվրոպանում եւ եվ եվ Միացյալ Նահանգներում ես հանդիպել եմ մեծաթիվ մարդկանց, ովքեր իրենց կարիերա ընթացքում տարիներ ապրել աշխատել են Թուրքիայում, ունեն անձնական լավ հարաբերություններ Թուրքիի հետ եւ է Թուրքերը կարողանում են դա ստեղծել։ Ի վերջո Թուրքիան երկար տարիներ եղել եւ մնում է արևմուտքի, մասնարած Միացյալ Նահանգների մերձավոր դաշնակիցն ու գործընկերը։ Որիշ բան, որը արդեն Թուրքիան սկսել է իրեն համարել ճափազանց կարևոր եւ հետեւաբար ավելի անկախ քաղաքականություն իրականացնում։ Եթե արևմուտքը որոշեց գնալ երկրորդ տարբերակով, այսինքն խոչընդոտելու ռուս-սուրական արաբերությունները, մենք կտեսնենք, որ Հայաստանի նկատմամբ քաղաքականությունը կփոխվի, այսինքն Հայաստանի աշխարհակաղական կարևորությունը կբարձրանա։ Եթե որոշեց սիրաշահել եթե դե դեպքում մենք ես չեմ կարծում որ մենք որևէ հնարավորություն լուրջ հնարավորություն կունենանք ազդելու ռուս-թուրքական մերձեցման վրա։ այն դա մեր քաշային կատեգորիայից դուրս խաղա։ Բառապետեն, իսկ ինչու է Ռուսաստանը, այսպես ասած, այդ քայլին գնում Թուրքիայի հետ։ Դուք մի անգամ նշեցիք, որ ամերիկան չեր ուզում, որpիսի խորթային միությունը պլուսվի նաև այն պատճառով, որտեղ չգիտեր թե on բաժին կհասնի այդ ատոմային էներգետիկան։ Այժմ Ռուսաստան այդ ատոմակայաններ կառուցելով փաստորեն հսկայական նոր աշխարհակաղակական իմաստ է հա Թուրքիան ստանում այսինքն ինչպես նշում էինք հայաստանը ատոմակայանով եւ առանց ատոմակայանի ադոմ դա տարբեր երկու հայաստաններն են նույնն էլ Թուրքիան է այսինքն 15-ա եթե չեմ սխալվում ատոմակայան պիտի կառուցվեր եւ այդ դեր ծրագրերը շատ մեծ են հիմա առաջիններ գնում, առաջին գնում են Թուրքիան Առաջինը գնում է երկու բլոկով մի ատոմականի մասին 20 միլիարդ դոլարի ներդրում որը պիտի մնա ասեն ռուսական ընկերության ռուս ատոմի սեփականություն որը ո՞տեղն պիտի կառուցի գիտեք Ռուսաստանը եւ Թուրքիան աշխարհաքաղաքական հակառակորդներ են բայց ոչ միշտավոր Ռուսաստանը առաշնորթվում է եւ հաճախ շատ պետություններ իրենց աշխարհաքաղաքական շահերով գա տնտեսական շահ։ Եվ այդ տնտեսական շահերը ոչ միայն պետական շահ են, այլ հաճախ կորպորատիվ շահեր են։ Օրինակ նույն ռուս ատոմը եւ այդ նրա այդ ապունեցող մարտիկ, նայե մատակարարները օգտվում են նման, ասենք, կոնտրակտերից 20 միլիարդ դաշկայական փողա, հսկայական փողա։ Ռուսաստան այսօր այդ փողի կարիք ունի եւ փորձեց արդյոք ռուսաստանը այսօր հանուն փողի պատրաստ է ամեն ինչ անել։ Ռուսաստանը մտածումն ու տարապես էս ցևով, ինչպես գիտեք, մենք մեր կյանքում ենք, չէ, ընտրություններ անում։ Մենք երբ որ ցաներ հիվանդ ենք լինում, մենք խմում ենք դեղեր, կանխելու համար այդ ցաների հիվանդության զարգացումը։ Լավ իմանալով, որ այդ դեղերը ինչ որ մի ժամանակ հետո, մեկ այլ հիվանդություն պիտի առաջացնեն եւ խնդիրներ Այն ունենanak։ Այնուներ էսօր Ռուսաստանն է դա կատարում։ Ռուսաստանը այսօր գտնվում է խիստ մեկուսացման մեջ արևմտքի նկատմամբ եւ ունի փողի կարիք, կապված հենց գազի եւ հատկապես նավթի գների անկումով։ Թե մոռուստանն ամեն ինչ անում է փող աշխատելու համար եւ նրա ռեկավարող շղճանակները առաջին հերթին։ Հետեւաբար վաղ ինչ կլինի 20 տարի հետո Թուրքիան կդառնա ատոմային երկիր եւ լուրջ վտանգ կներկ ASCII Ռուսաստանի համար, այսօր ոնց որ ասած Պուտինի վեճը չի։ Պուտին այսօր կոնկրետ խնդիրա լուծում։ Էն որ Թուրքիան վաղը լուրջ խնդիրա լինելու Ռուսաստանի համար, դա ակնհայտ է, որտեւ այսօր մենք ինչ ունենք։ Մենք ունենք 144 միլիոն բնակչություն ունեցող Ռուսաստան, որի 80 միլիոնն ասենք են բնիկ ռուս, մնացածը ազգերը, կամ ասենք գրեթե 60 միլիոն եւ ավել են։ Եվ այնինչ որ Պուտինը նշեց, որ երկրում կա բնախճության աճ, դա պայմանավորված է ոչ ռուս բնախճության աճով, դա պայմանավորված է արաչիներթով ներգաղթով, այլ ոչ նաեւ Հայաստանից Ռուսաստան եւ նաեւ Կովկասյան եւ մուսուլման ժողովրդների աճով։ Այսօր դա խնդիր չի է, Ռուսաստանի համար, բայց վաղը դա խնդիր կդառնա, հենց խնդիր կդառնա նույն Թուրքիայի հераհրմամբ։ Թուրքիան ավելի հերահար ծրագիր ա Իրական ածում Ռուսաստան նկատմամբ։ Մյուս կողմից այն է որ Թուրքիան այսօր գրեթե 80 միլիոնանոց երկիր է եւ մի ասեն 40-50 տարի հետո նա մի 120 միլիոն կդառնա այսինքն ըստ երեւցան մի 50 տարի հետո մենք ունենանք 220 միլիոնանոց երկիր Ռուսաստան եւ Թուրքիա եթե Թուրքիան կամ Ռուսաստան չտրոհվեն որտեղ երկուսի տրոհումն էլ շատ հավանական է ես Թուրքիայի տրոհումը ավելի հավանական եմ համարում որովհետև քրդական գործոնը դառնում է կարևորագույն գործոններից մեկը։ Եվ ոչ միայն Ռուսաստանի պարագային, մենք տեսնում ենք, որ Միջին Արևելքում հատկապես իսլամական պետության ստեղծում, եւ հատկապես իսլամական շարժման ստեղծում Արևմուտքը որպես հակակշիռ սկսել է համագործակցել Իրանի հետ, սկսել է ապակաս ճնշումներ բանեցնել Սիրիայի նկատմամբ։ Բաց կանայ վերորդ եւ հիմնական կրող ուժը դրան քրդերն են իսկ այն միացյալ ազգները սկսել են զինել կրդերի, նի, հակակշի, եւ կազմակերպել քրդերին՝ ի հակակշիռ իսլամիստների եւ քրդական պետության ստեղծումը կարող է հանդիսանալ այդ հիմնական հավաշարակշռող ուժը այստեղ մեզ համար կարեւոր նաեն է որ անկախ վերցանցուց քրդական հարցի վերարտարցումը իր հետ վերելու հայկական հարցի վերազարթոնքը աշխարհակաղակական պատճառներով, որով հետև ես չեմ կարծում, որ առանց հակակշիռի քրդական պետություն ստեղծելը բխմա արևմտքի շահերից, յուր سائնա որ իրավական առումով արդեն նշել ենք մի երկու անգամ տարբեր հաղորդումների ժամանակ, որ ցևրի պայմանագրի 62-րդ հոդվածը հստակորեն նախատեսում է, <դյան> որ ստեղծվելի քրդական պետության հյուսային սահմանը դա Հայաստանի Հանրապետության հարավային սահմանն է։ Հետևաբար կարող է ստեղծեն վիճակը, որ Իսկապես դաշնակիցները կարող են փոփոխվել։ Այսինքն Ռուսաստանը սկսի շատ ավելի սերտորեն համագործակցել Թուրքիայի հետ, իսկ Թուրքիա ավանդական դաշնակից արևմուտքը դառնա ավելի հակաթուրք։ Իսկ ՆԱՏՕն, այսինքն ամենայնիվ ռազմական գործընկերությունը ինչ տեր է խաղալու։ Թուրքիան կշարունակի մնալ առայժմ ՆԱՏՕ-ի անդամ, որովհետև Թուրքիայի համար դա իսկ կարևոր է բայց եթե մենք նայենք վերջի տասնամյակի զարգացումները Թուրքիայի ներսում, ապա, ասենք, այսպես մեռմ իսլամիստները, erdoghavականները կարողացան այն բացարձակ իշխանությունը, որ ուներ բանակը երկրի ներսում, թույլացնել, դեռ կարացնել։ Այսինքան առաջ բանակը դիմել քաղացողներ Թուրքիայի քաղաքական կյանքում, բայց մենք ականատես եղանք որ բազմաթիվ բարսաշտիջան թուրք զինվորականներ, ջանդարմերիայի բարսաշտան պաշտոնյաները ձերփակալվեցին, այսինքն նշանակում է որ իսլամիստները, նաև գուլենականները կարողացան ավելի կարևոր դեր քաղաքական կառքում Թուրքիայից բառեցնել։ Բանակը՝ պրոարևմեցյանը ընդեռ եւ դաստիարակության առումով եւ կարիերա շատերը շատ, շատ կապված են բայց նկատելիորեն փոփոխություն է տեղ ունենում ตุրքի հաղական ցանքում բոլոր հարցումները դուս են տալիս որ ตุրքիայում Այսինքն եթե ոչ երկրորդ կոն է երրորդ երկիրը, որին Թուրքերն ատում են դամիացալ նահանգներն ա, մենք ականատես ական ցնանք ես վերջի ամիսների ընթացքում հարցակումներ՝ միացալ նահանգների զինվորականների եւ նավաստիների վրա դրսեւորումներ են, գուցե այսպես քաղաքական առումով շատ լուրջ իրադարձություններ չեն, այնչور խուլիգանական հարցակումներ են, բայց դրսեւորումներ են, որոնք ցույց են տալիս ժողովրդի ներսում տեղ ունեցող փոփոխությունները։ Մի番 ակնհայտ է, որ միջին արևելքում 2015-ին տեղի ունենան լրջագույն փոփոխություններ եւ հայկական հարցը հատկապես ցեղասպանության պահով կդառնա այդ գործոններից մեկը, այդ քաղաքականության։ Իհարկե 100-ամյակով չի որ սկսում կամ վերջանում ցեղասպանության հարցը, բայց շատ կարեւոր իրադարձություն է այդ 100-ամյակը, դրա համար դա գոկտագորցուի շատերի կողմից ցավոք սրտի հիմա էստեղ անդրադառնանք նաև մեր խնդրին ցավոք սրտի թեև տարիների վեր խոսվում էր ա ցեղ ասպանության 100-ամյակների նախապատրաստվելու մասին գոնե 2014-ի ասենք դեկտեմբերի տվյալներով լուրջ աշխատանք արված չէ նախ չկա այն քաղաքական փաթեթը, չկա այն իրավական փաթեթը, որը պիտի հիմք անդիշանալ մեր քաղաքականության եւ մեր պահանջների։ Ամեն ինչ առ այսօր արվում է նախկինի նման, այսինքն արդեն տրորված արա հետով գործողություններ է կատարվում, ասենք։ Բայց գիտեք, անգամ այդ գիտահետազոտական ոլորդում, Օրինակի համար ես ապշած եմ, որ մենք 100-ամյակի ընթացքում գնում առանց կոնե, ասենք, մի 4-ը հատորանի բազմալեզու, ասենք, հայոց ցեղասպանության հանրագիտարան հատորիակների, որը կարծում եմ պիտի լիներ մի հատորիտեսկով, 4-ը հատորիտեսկով տարբեր լեզուներով։ Եվ այստեղ մենք տեսնում ենք, որ Թուրքիան շատ ավելի դարում պատրաստված է։ Եթե արդեն մենք ճանաչում ենք Թուրքիայի այդ հնարավորություններն ու միջոցները, որ իրենք են կարողանում ներգրավել որ նախ ծրագրերից մեկի համար իրենք 300-ից ավել գիտնականների են համախմբել հսկայական փող են դրել եւ 30 հատ օրով պիտի տպեն հայ-թուրքական հարաբերությունների վերաբերյալ հետազոտություն փաստաթղթեր։ Ի վերջո, գիտեք, նման ծրագիր իրականացնելու համար մենք ունենք բավարար ներուժ, կոնկանել մի 20-30 գիտնական ճարել ամբողջ աշխարհից ասենք 1 միլիոն դոլար էլ փող դնել այդ ծրագրի վրա։ Իվերջո մենք զանազան, ասենք, բիոզուխարանների եւ Հա, բիոզուխարանների զանազան Հա, հայ Երևան երեբունի տոնակատարությունների զանազան ինչ որ բաների համար կարողանում ենք այդ փողը հայտ հայտել։ Դա պետք է, էլի եմ ասում։ Հիմա գուցե ես տեղի ախջեմ, թե ընդհանրապես մոտիվացիան ունեվում, եթե ոչ է որնա ապրիլ 24-ը հաջորդ տարվա մենք չտպագրենք լուրջ գիտական աշխատություններ, այսինքն լինի այն շարքային գիտական աշխատություններ, որոնք կատարվել են յս կամարեն, որ ընդհանրապես ցavոք սխտի 100-ամյակի մենք ծախողել ենք։ Կարևորը գույն զարգացումներից պիտի դիտարկել Հայաստան, Ղարաբաղ, Ադրբեջան հակամարտության կոնֆլիկտի կարելի ասել անգամ կոնֆիգուրացիա է փոփոխությունը։ Այսինքն են, հիմա մենք ունենք ոչ թե պարզապես սնայպերական նշանառունների ասենք փոխադարձ գրակոչներ, որ տարիների վեր ունենք եւ ունենք այստեղ քանակական փոփոխություն, այսինքն ամեն տարի շատանում են, մենք ունենք արդեն vorակական փոփոխություն։ Այսինքն մենք ունենք լուրջ դիվերսիոն գործողություններ սկսած անցյալ տարվանից այս տարի շատ ավելի հաջողացած եւ ունենք նաեւ մի բան, որը զինադարձից հետո երբեւե չեր եղել, 94-ից ի վեր, այսինքն ուղաթիրի կորցանում, թեեւ բազմաթիվ անգամ է աԵղել եւ հայկական եւ ադրբեջանական ուղաթիրեր շատ մոտ ռազմաճակատից դրել են եւ կարծում եմ հայերի հենց այդ վստահությունը որ ադրբեջանցները չեն գրած ուղաթիրի վրա, դրանով է պայմանավորված է, որտեւ դա առաջին անգամ չէ Երբ էլ ամողջ մեջ vat bank-ը որտեղ փորձ է ցույց տալիս, որ երբ որ կոնֆլիկտը անցնում է այլ վորակական հարցից, ցավոք սրտի մենք ճունենք դրա հետաձ առնելու նախադեպերը, ինքը մնում է այդ մակարդակի վրա։ Հետևաբար, ça կշարունակվի, որը Կբերի իր հետ ոչ միայն Նոր Զոհեր, բալ լարվացությունը, կբերի նաև մեզանց կփանջի ավելի շատ ջանքեր եւ ֆինանսական միջոցներ։ Ես կարծում եմ հենց Ադրբեջանի քաղաքականություն դրանով է պայմանավորված, այսինքն մեզ ներքաշել մրցավազքի մեջ, մեզ ներքաշել ավելի կոնֆրոնտացիոն քաղաքականության, հենց դիմաբախման ինչ որ բաների մեջ եւ դրանով արտադրել մեզ շատ ավելի ծախսեր իրականացնել։ Ես չեմ կանխատեսում պատերազմ լայնացավալ պատերած 15 թվանին գոնե ինչեվ էսպես ասենք 15-ի աշունը մի շարք պատճառներով պատճառներից մեկը կարող է շատ էսպես ինչ որ տափակ պատճառն չի, բայց դա եվրոպական խաղերն են Բաքվում որ պիտի տեղ ունենա ամրանը ունի Սուլիսին, հետեւաբար Ադրբեջան դրան չի գնա, որտեւ Ադրբեջանի ամբողջ քաղաքականությունը, Ալիևի քաղաքականությունը շատ բանով, էսպեսած շոուอาփա, ասենք ցուցադրություն է շատ բաներով անգամ Զենքի առումով էլ շատ հաջող ցուցադրությունն է, շքերտ ցուցադրությունն է, այդ շենքերի կառուցումները, բարձր դրոշները, չգիտեմ, ինչ որ բաներ, այդ ամբողջը ցուցադրականության ողը շատ մեծ է։ Հետևաբար, ի՞նչ գնալի էวะ այդ ընտանցումը։ Դրանից հետո ամեն ինչ պայմանավորված կլինի, թե ինչ վիճակում կհայտնվի Հայաստանը, ասենք 15-ի ամրանը եւ աշունը։ Եթե Հայաստանը լուրջ օփոխություններ ճիրականացնի եւ լուրջ զարգացումներ ճունենա ցավոք սրտի կշարունակվի հայաստանի հայաթափումը արտագաղթը որը ինք համար ամենաանհանգստացնողն է որովհետեւ փորձ ցուսա դալից ցավոք սրտի որ ներկա արտագաղթը իապես տարբերվում է 90-ականների սկզբի արտագաղթից երբ որ 90-ականների սկզբից մարդիկ արտագաղթում էին վերադառնալու հոսովի ցանկությամբ հիմա ցավոք սրտի մենք նկատում ենք որ արտագաղթողները հա այսինքն այն մտադրություն չունեն եւ եթե ովըլ վերադառնում է կամ պարզապես զախողում ամբողջովին ասենք այն դրսում իր հաստատվելու հնարավորությունը կամ գαλλիսա ծերության տարիներ նա ապրելու եւ հայրենիքում թաղվելու հետեւաբար մեզ համար արտագաղթը կասեցնելը Իև ընդհանրապես ծնտաբերության վխրախուսումը կարևորագույն հարցերից մեկն է։ Ներկայացնում պարոն Պապյան, հարգելի ու գընդիրներ, հիշեցնենք, որ թողարկման այս հատվածում ամփոփում ենք 2014-ը եւ կանխատեսումներ անում 2015-ի համար։ Եթերում Modus Vivendi հաղորդաշարն էր՝ տաղավարում աշխատում էին Հայկ ու Հիմնիասյանը եւ հաղորդաշարի ղեկինակ Modus Vivendi կենտրոնի տնօրեն Ար아 Պապյանը։ Հաջողություն։ Դուք լսեցիք մոդուս վիվենդին՝ Արապապյանի հեղինակային հաղորդումը։ Երկու եuրոպեից դարձյալ լուրեր, այն մասին թե ինչեր տեղի ունենում երկրում եւ աշխարում այն ընթացքում, եւ դուք լսում եք այս հաղորդումը։ Ներատվական ռադիո FM 106.5։